Ով որ մոլորված է ու չգիտե ինչ անե, ուրեմն դե ստեղ լսեք ու մինչև վերջ լսեք, հետո ձեր գնահատականը կտնեք։ Մի նայեք, էշտանք հեշտականությամբ։ Ես էս ռեժիմին լրիվ դեմ եմ։ Նիկոլել որ սկսեմ, մենակ Նիկոլին չի վերաբերվի, վերջի չորս ղեկավարներին, սաղ Լևոնից մինչև Նիկոլ կվերաբերվի, որ Նիկոլի անուն կուտամ, տեսնա, գիտեցեք։ Ու ես այդ ռեժիմին լրիվ դեմ եմ։ Ու դեմ եմ, ու պետք է տոնց փոխել, փոխել, հեռացնել ու բերել ազգային ճիշտ ուժեր։ Ու առաջին հերթին, ով էլ օրա հանկարծ, ասենք, խաբնված է էս Նիկոլի մոմենտով, մեկ էլ սարքսեն օրա, Նիկոլի ժամանակ դիասիկ եղավ, էնիկ սարքին բաներին, լավ գիտեցեք, ես տիկե ձև չեմ ընդունել։ Նիկոլը էս ստեղ այդ մոմենտները կել է մանдөр-մանдөр, սատանեն է լավ բաներ կեն, որ իրա կոմը քաշե կամ քծողները լավ, բասի բաներ լավ կենեն, վստահության կմտնին, որ հետո կռուպնիկ ցեն տանին։ Նիկոլը էս թևի վրա մանկապարտեզ ու ասֆալտ եսի միշտ կեներ, բայց այն մեկ էլ կոմի վրա երկրի հերը կանից է, երկիրը կհանձնի։ Դուք ինչի ընկել եք մանտր բաների հետևից, ուրեմն ճիշտ գնահատեք, ամեն ինչին ճիշտ գնահատական տվեք։ Ինչ էլ օրա հիշեք օրա, Արցախ ինչքան շինարարություններ էցին, բաներ էցին, որ այդ փողերը մեկից չեն կրնա, չէ՞, լապեն, ցույց տան, որ Արցախի վրա են ծախսը, բայց հետագայում դրեցին լրիվ Արցախը միանգամից օպտով ծախեն այդ փողերը Ալիևից ստացան, ինչ օրա բան էլ ավել։ Հասկացաք։ Հիմի նայեք, էստանք հեշտականությամբ, էլի այդ հարցով չեմ վերջացրել։ Եթե դուք ընտրությունների համար հույս ունիք, որ ընտրություններով փոխվի, կա, ռեժիմափոխություն եղնասի, դիք անհնար, նորից կկրկնեմ, ընտրություններով անհնար է այն բանի համար, հիմի կսեմ կապացուցեմ, լավ ուշադիր լսեք ու կհասկնաք, որ իրական ճիշտը մենակ է, ինչ էլ որ խոսան, կողքից սուտ քարոզներ տանին, սաղ դոնք սուտ է, լոլոներ է, սաղ անհնար է, որովհետև այս 35 տարվա մեջը ինչքան թալան են երե, ինչքան զոհեր են տվել, նախքան 44 օրյա պատերազմը, հաշվեք, 90-ական թվականներից պատերազմներ ինչքան զոհեր է տալ, դրեցին այս ընթացքում, Նիկոլի ընթացքում սաղ մեկից ծախեցին այդ զոհերի տված, կյանքի գնով ազատած, ազատագրած հողերն ու ամեն ինչը դրեցին այդ ձևի ծախեցին, մեկից կմպլա այդ փողը ստացան։ Հասկացաք, չէ՞, այդ մոմենտը։ Հիմի նայեք, ու երկրի պարտն էլ 14 միլիարդ եկավ հասավ Նիկոլի օրով 7 միլիարդից։ Նիկոլ նոր եկավ իշխանության 7 միլիարդ էր, հանեցին 14 միլիարդ, այդ փողը լապել են, պլյուս Արցախի ծախած փողը 15 միլիարդ։ Ու պատկերացրեք, ինչքան ահռելի հանցանքներ են կատարել, հիմի իրանք լավ գիտեն, որ այս կատարած հանցանքների դեմ ինչ ահռելի պատիժներ կստանան։ Դե ուրեմն խելք մտածեք մի հատ, ուղեղները միացրեք ու մտածեք, իրանք կթույլ տան, որ հանկարծ ռեժիմը իրանց ձեռներից փախնի, էստա ուրիշ ազգային ուժերի ձեռը իշխանությունը։ Անհնար է։ Ամեն ինչը կենեն, պետք եղավ Նիկոլի նեկը մատղեն, զոպերեն, այդ Նիկոլի հետ է մեկ քանի հոգոյով ցույց տան, որ յանի հայ իրանք Նիկոլի հետ չէին ազնիվ են, դոնք սաղ, դոնք այդ տեսիլքներին հանկարծ չհավատաք, հանկարծ այդպես բանել որ եղնի, հավատացեք, որ դոնք սաղ սուտ է Նիկոլը, որտեվ իրանց առաջ հերթին հիմի արդեն օգտագործված է, ինքը ոչ մի արդեն բան չունի, ինչ կսեն, ռեյտինգ չունի, ու իրանց էլ պետք չէ մնալն է, այլ ավելի վտանգավոր է իրանց համար, հանկարծ իրանց վրա Նիկոլը ցուցմունքներ չտա։ Ես ճիշտ բաներ կբացատրեմ, մտածեք, նայեք, ուշադիր լսեք ինչ կբացատրեմ, որ հասկանաք, որ հետո բան չենեք, կարճ ուղեղ միացնեք, որ շատ էպես է Նիկոլը, էս երեն, երեն լավ բաներ, մանտր բաները։ Գնացինք առաջ։ Հիմի նայեք, ես քաղաքական ուժերին, հեչ մեկին, ոչ մի կուսակցությանը չեմ հավատա։ Հասկանաք կը։ Ինչ էլ որ իմ տեսանյութերից մեջ ասենք հանեմ ցույց կտամ, ոչ թե հենց քաղաքական ուժին կլուսաբանեմ, լավ, լսեք ինչ կսեմ, ուշադրություն դարձրեք։ Ես քաղաքական ուժին չեմ լուսաբանել, ես ճիշտ գաղափարը կլուսաբանեմ, կովամ, սխալին է կփնովեմ, կսեմ, թքեմ մրեմ կը։ Ու այդ ձևի, ինձ համար вообще այս քաղաքական ուժերը կապեկի արժողություն չունին, ցանկացած կուսակցություն։ Ես դոն չեմ հավատա, որովհետև հիմի նայեք, այս ծրագիրը ես օրա ինչ օրա ծրագրել եմ ընդդիժ կատարելագործած սխեմայով, համարյա շատ, մանավանդ են ամենայարկի շատ բան ունեցող, համակիրներ ունեցող կուսակցություններին, քաղաքական ուժերին, բոլորին է ես առաջարկել եմ։ Իրանք բոլորն է խաբար են այս ծրագրից հիմա ծրագրածս, բայց հեչ մեկն է չեն ուզել միանա։ Մենակ մե իրեք ուժ են օրա բաները, մեկը լույսի բանակն է, որ հրաժարվել է էստա ընտրությունների, մեկ է էլի մե երկու ուժեր, անունները չգիտեմ ճիշտ ասած, կներեք։ Հա, բայց գնամ հետո ցույց տամ, կա իմ հին ռոլիկներիս մեջ, չէ, ես ոնց անել, իրեք ուժի ցույց եմ տվել, կոչեներ որ այդոնք ընտրություններին չեն հավատա, ընտրությունների չեն հեշտա, հասկացաք, չէ։ Հիմի նայեք, ու իրանք մինչև հետ են, այդտեղ են կանգ առել, բայց չեն միացել այս ծրագրին։ Իրանք լրիվ սա քաղաքական ուժերն է, լավ գիտեցեք, ժողովուրդ ջան, սա քաղաքական ուժերն է, շատ լավ տոշնի նախքան հələ իմ տեսանյութեր հանելս, ես հələ ալիք բացելս, խաբար է մերը։ Հետո այդ տեսանյութերս համարյա արդեն մե 10,000 հատ դիտումներ է եղել։ Դուք ի՞նչ կմտածեք, այդ 10,000 հատ դիտումներից հեչ մե տեսանյութ իրանց չի հանգչին ընկե, բան, մանավանդ ես էլի կսեմ, այս քանի օր է իմ ալիքը YouTube-յան փակել են, վերջի ղերկա դրածս տեսանյութն է, ուդալիտ են եղել, ջնջել են, չկա։ Ու հետո եկավ բերես, բան օրա, опасности ваш профиль нарушается, այդպես բաներ։ Բերես սա, կարոջի ալիքիս վրա կսարկեն, էլի հասկանաք, չէ, որ փակվի, չկնանամ ես տեսանյութ էս տեղադրեմ։ Միտքան բանը, ու այդ մոմենտն որ այսօր կսեմ, հիմի դուք լրիվ մինչև վերջ կլսեք, եթե հավանեք կա, ախպեր, բան երեք, բաժանորդագրվեք այդ ալիքին, օրա մենք գիտենանք այս ծրագրին ինչքան մարդ կհավաքվի, հասկացաք, ինչքան է մարդ միացել, մեզ պետք է հիմի այս ծրագիրը, մեզ ծրագիր որ հագա կուսակցության ծրագիր է, այս քանի տեսանյութ թոնելուց, բան անելուց, ցույց տալուց հետո զգացի որ կոչեր երեցի իմ տեսանյութերովս օրա քաղաքական ուժեր, ոչ թե սդից ելեք, ձեզ համար գնացեք աջելնի առանձին բան, կլոր սեղաններ, կապիկություններ երեք, այլ հանրային կոչ երեք, ցանկացած քաղաքական ուժ, եթե հայրենասեր է, կրնա կոչ ենե մեկ էլ քաղաքական ուժերին, որ եղբայր արեք, ոչ թե քո կլոր սեղան, այլ հանրային կլոր սեղան, որ բոլորն էլ տեղ հավասար եղնին, թող ժողովուրդն է դատավորն եղնի։ Ինչ որ ես բան եմ ելը, մի քիչ հետո կբացատրեմ ավելի հասկանալի կեղնի այդ իմ ծրագիրս։ Հասկացաք, չէ՞։ Դուք ժողովուրդ ջան, կարևորը հիմի նայեք, կարևորը դուք ձեր մեջից հանեք կուսակցամոլությունը, դուք կուսակցություններին համարյա ծառա եք դառել, որոնք որ այդ կուսակցությունները ձեր շնորհիվ կապրին, գոյություն ունին։ Դուք կպահպանեք իրանց գոյությունը, բայց իրանք այս կարևոր մոմենտին ճիշտ գործը չեն կամնի անելու, որ կա ծրագիրը, մի հատ անուն է չկա տրված, ես նույնիսկ կա ուժեր, որ զանգի խոսացել եմ, հարցրել եմ, ասել եմ, մինուսը որն է, չէ, լավ, սա շատ ծրագիր է, հիանալի բան, հələ տեսնենք ու ոչ է, ձեները ոչ բան, հասկանաք, չէ, մի պատճառն ինչ է, չգիտեմ, կա բան են օրը, հեչ մի քաղաքական ուժ հələ այս ծրագրի մոմենտով ոչ միացել է, ոչ է բաներ է։ Ուրեմն ծրագիրի մասն է, այն օրը ժողովրդին համախմբենք մենք միացում եղնի, որ իրար դեմ թշնամի չեղնին ժողովուրդը։ Տարբեր կուսակցությունների մեջ են ժողովրդին ազգին ցրել, հասկացաք, ցրել են տարբեր կուսակցությունների մեջ ու ազգին իրար դեմ հանել են, թշնամի են դարձրել, պարակտե բան են երել։ Հիմի ով էլ օրա հավատքը կորցրել է, չի ուզել պայքարել, հավատքը կորած է, հեչ մայգի չի հավատա, ես դոնց չեմ մեղադրել, որովհետև սկսածներից հետո այդ մարդիկ մեղավոր չեն օրա, իրանք հավատքը կորցրել են։ Ով էլ օրա կպայքարի, էլ հույսը չի կտրել, ղուրբան իրանց ավելի լավ։ Ուրեմն ճիշտը հասկացեք, պայքարող մաս ժողովուրդ ջան, այդ պայքարողները դուք կուսակցությունների թևի տակ եք մտած։ Մի նայեք, եթե ազգը պատկերացրեք, նայեք ինչ ճիշտ բան կսեմ, ուշադիր լսեք, եթե ազգը համախմբվի, այդ կուսակցությունները կորցնենք իրանց իմաստը։ Նայեք, ինչքան շատ կուսակցություններ են, չէ, ազգը որ համախմբվել իրանց ինչ պետք է են կուսակցությունը։ Մի հատ կենտրոն կեղնի, որտեղ որ ազգը լրիվ այդտեղ այդ գաղափարով կենտրոնացած կեղնի, այդ օրակարգով ու այդ ճանապարհով կերտա, չէ։ Ճիշտ կսեմ, նայեք, 100% ճիշտ բան կսեմ։ Դրա համար շատ կուսակցություններ вообще շան պես կվախենան, հանկարծ էս ծրագիրը չիրականանա։ Դրա համար դուք ձեր մեջից հանեք, գցեք այն տարավ այդ որ կուսակցություններին ընտրեք, կպանքենեք, հա, կսե բանը, доверяй, ну проверяй, հա։ Դուք սա դե доверять կենեք, բայց իրանցից է պահանջեք, հələ էս պահանջը հիմի ինչ օրա կբացատրեմ այդ ծրագիրը։ Հələ պահանջեք, հələ նայեք կենեն, չէ։ Հիմի ես այդ ծրագիրը դուք ինքներդ կտեսնիք, որ ամենաընտիր ազնիվ ձևն է, որ հեչ մեկը այսքան վաղ աշխարհում նույնիսկ այս ձևի ծրագիր հեչ մեկը էլ բան ծրագրած չկա, չեն է առաջարկի։ Ու ես եք ասեմ, ես էլ եմ տեսանյութերից մեջն էլ եմ ասել, եթե հանկարծ մարդիկ եկան օրա չեն ուզե աջակցել այս ծրագրին, նախանձինքը, пожалуйста, ախպեր, ես ուրախ կեղնիմ, որ դուք եք ձեզ համար ալիքներ բացեք, այս ծրագիրը առաջ տանիք, որովհետև ինձ դա, այս իմ ալիքից քանի անգամ է տանջեն, չեն թողնի տեսանյութեր դնեմ, փակեն, կպանկեն են, հազիվ բացեն, կպանկեն են, հասկնաք, բայց որ շատ եղնի, տեսան օրա մե հոգին թեգուզ ընձի վերացել վերացնեն է, բայց գաղափարը չեն վերացնել, շատ կեղմին, որ մեկին հասկացա, չէ՞ ինչ կսեմ, գաղափարը չեն կրնա սպանել մարդու, ֆիզիկապես կրնան վերացնեն, բայց գաղափարը չանհնար է, հասկացա՞ք ինչ կսեմ։ Հիմա նայեք, հետեն առաջ կերտամ, էլի, դոր համար նայեք, պիտի մենք այդ մեր մեջից հանենք կուսակցա ցավերը, կուսակցա պաշտությունը, որ զոմբի չեղնենք կուսակցությունների համար եւ այլն, ու կուսակցություններին մենք բաներ ստիպենք, իրանք ծառայեն ազգի համար, ազգի դոր համար մենք պիտի ստեղծենք սպեսնա մեզի կլոր հանրային սեղան, հանրային, ոչ թե ամեն այդ բանը, ուժը քաղաքական իրան բացե կլոր սեղան կապիկություն ունենա, այլ եղնի մի հատ հանրային կլոր սեղան, դուք են Պետրոսին հանրային հեռուստատեսությունը մի համար, դուք իշխանական բաների ծառայության համար, այդոնք լրիվ ծախված կեղտեր են, ադենի հանրային կլոր սեղան, որ սաղ այդ քաղաքական ուժերը ինչ էլ օրա կենին քարոզներ կենեն, ծրագրեր կառաջարկեն բան, ախպեր, թող գան, նստին բոլորը մետեղ, նույն այդ հանրային կլոր սեղանի առջև, փաստերով ապացուցեն իրանց ամեն ճիշտը, թե ռուսամետ եղնեն է լավ, թե արևմտամետ եղնեն է լավ, թե այնտեղ եվրոպամետ եղնել է լավ, բան, սաղը տեղ ապացուցեն, թեկուզ Նիկոլինեն, նախկիններն է շանս կեղնոր, քան իրանց ազնվությունը ապացուցեն, թե կրնան, այնքան վրեկը գործեր հոտվածներ կար, արխին կեցեք, ժողովուրդ ջան, սաղ ամեն ինչը զապիս երած է, 5-6 տարվա այդ շատերի խոսակցությունը, հայտարարությունները, ամեն ինչ իրար համար պետք է ամեկը պատասխան տան իրանց երած գործերի ու սազների համար, հասկացաք, մի կասկածեք, մենակ մենք փոխենք, բանենենք, ստեղծենք ազգային կառավարություն, այդ ընթացքում սաղին մենք բան կենենք, մաքրենք երկիր այդ կեղտից, հասկացաք, ու այդ ձևի, հիմի մեզի պետք է որ մենք ստեղծենք հանրային կլոր սեղան, այդ նորից կրկնեմ, կբերենք այդ բոլոր այդ սուտ լոլոկ արտածող քաղաքական ուժերին կլոր սեղանի առջև, այնտեղ ամեն ինչը զտած, մաքուր պարզելով առաջ երթանք, ժողովուրդը կդատե, որի սազն է ճիշտ, ժողովուրդը պիտի ընդունե։ Իրանց ըսած ծրագրերը ժողովուրդը պիտի ընդունե։ Ասենք կրնա եղնի մաքսիմում երեք հատ ծրագիր առաջարկեն, չէ՞, իրանք նստին, իրանք քննարկեն, հասկացա՞ք, քննարկեն որն է մաքուրը բան, զտեն բան, ու տնենք կքվեարկության, ու ժողովուրդը կքվեարկե որն է լավ, ու որ ժողովուրդը ընտրեց, ուրեմն իրան չուզելով, իրանց ուզել չուզելով պետք չպետք եղնի։ Մենակ ժողովուրդի ուզելով, որ ծրագիրը ժողովուրդը կկամենա։ Ու всё, իրանք այդ ծրագրով է պետք է արդեն հեշտան։ Եղավ որ մենք ստիպեցինք այս մոմենտով YouTube-յան ալիքով այդպես նա մենք շատ բաժանորդագրողներ վրա հավաքինք, այդ վաղ արդեն իրանց կրնանք բերենք, նստեցնենք հանրային կլոր սեղանի առջև ու սկսվի այդ աշխատանքները։ Հա, մեկը իրանք այդ ձևի վրա եղավ, արդեն ժողովուրդն է այդ մե տոշկի վրա կսկսվի համախմբել։ Դի անհնար է, մե ճիշտ ուղղության արդեն կերտա, որովհետև երեք հատ հարց սկզբից նայեք, դերվիկե երեք հատ բան, չէ, առաջարկություն, քվեարկենքը ամենակիչ քանակ ունեցողը այդ բանը առաջարկությունը всё դուրս կու գա։ Երկրորդ տուրին նոր մնաք է երկու առաջարկություն։ Այդ երկուսից որ որ ընտրվավ, էդիկ դերվիկը արդեն քաղաքական ուժերի դեմ որ այս ճանապարհով, այս ընտրե ժողովուրդը, այս ձևի պիտի մենք ընդունենք։ Հասկացաք, չէ, նայեք ինչ ազնիվ ընտիր վարիանտ է։ Ու նորից էլի շատը, հա, էլի հիշեցնեմ, շատը նայեք, ես օրա ռոլիկների մեջ տեղ ասել եմ, հիմա կասեմ, այս սորից առաջվա ռոլիկսը դրել էի օրա, դի բանասել էի, դրեցին ու դալի դրեցին։ Հա, որ այդ բանը չեղնի։ Որ եթե այդպես մենք իրականացրինք այս ամեն ինչը, հանրային կլոր սեղանը, նախքան բանենելը, հեղափոխությունը, մեզ պետք է որտեղ հեղափոխությանը, դի հերթականությունը կսեմ։ Դնենք դեմերը, որ ամեն ինչ ոստիկանությունը անպայման պիտի ենթարկվի ժողովրդին, այս հանրային սեղանին, ժողովրդի խոսքին։ Ժողովուրդը դուրը չեկավ կառավարությանը այդ նախադու ձերբակալել։ Պիտի ժողովրդին ենթարկվի ոստիկանությունը, ոչ թե կառավարությունը, կառավարությանը, որ այս ձևի մեզի չկզեն։ Մի նայեք, մեզի պետք է ասենք խոսքի ռեժիմափոխություն, չէ, ռեժիմափոխության համար ինչ է պետք է անել ժողովուրդ ջան, բան, ելնել ապստամբել ու հեղափոխություն անել այդ ձևի, չէ, հա, դոր համար ինչ է պետք, ժողովուրդ է պետք, չէ, որ ելնի շատ քանակով, դոր համար համախմբել է պետք, ու սա, ասենք, դե, վերցնենք ան լույսի բանակը, քանի ամիս առաջ էր, 2 ամիս նստան, հեչ համարյա մարդ չա, 5000 հոգի է, այդ չհավաքավ, չգիտեմ, ինչքան էր, տոշտի շատ չնչին քանակի եկան այնտեղ։ Չկար ժողովուրդ։ Դրա համար հեչ բան չկրցավ էնել լույսի բանակը։ Հիմա նայեք, մենք օրա սպեսնա սաղս օբշի հավաքվանք իրար, որ իմանանք, ասենք խոսքի, մի հատ ձեզի հետաքրքիր չէ քու ընտրածդ ուժը, որին որ ընտրել են, ինչքանով է ազնիվ։ Դուք այդտեղ արդեն կիմանաս, քու ընտրածդ ուժը կապիկ ուժ էր, խաբել էր, սկամ վաղ քեզի դե ճիշտ քարոզներ էր տարել։ Ճիշտ բան կսեմ, չէ, ճիշտ է, չէ, որտեւ շատ ժողովրդի շատերը բաներից չունին գաղափար, իրավունքներից է, այս ամեն ինչից, հասկացաք, չէ։ Իրանք ինչ ուզենան խաբեն, դուք կհավատաք, թե հա, եթե քա իրանք մասնագետն են, իրանք գիտեն, որ ասել են, այսպես է ուրեմն։ Բայց այդ ձևի անհնար է, հասկնաք, իրանք ամեն ինչ դե կխաբեն, հասկնաք, որ լիշ բը զոմբիացնեն, պառակտեն ժողովրդին, իրանք ձեռի տակ պահեն ստրուկ ձևի, հասկացաք։ Հա։ Հիմի այդ ձևի այսքան բան ասեցի։ Մենք այդ ձևի հավաքենք հանրային կլոր սեղանի առջև քաղաքական ուժերը, հիմի մի հատ սխեմա կա, դնեմ կա սխեմա վերից կտամ, որը ավելի պարզ եղնի։ Ու նայեք, որ հնարավորություն ունիք, դուք է բացեք, էլի կկրկնեմ, դուք է բացեք ալիքներ այս ծրագիրը լուսաբանելու համար, տարածելու այս գաղափարը։ Ես տես չեմ ասե արեկանցի միացեք, ծրագրին միացեք, ծրագրին միացեք, որա փրկենք։ Հասկացաք, երկին ու ազգը ամեն ինչը, որովհետև դե ընտրություններից շատ քիչ ժամանակ այս միակ փոքր հնարավորությունն է մեզի մնացել, որ մենք կնանանք այս փրկենք երկիրը։ Ընտրություններից հետո, ես էլի կսեմ, ընտրություններից հետո հմ էլ քիչ եմ խախանդ է, Ալիևը էլ ձեռ չի տար Նիկոլին, հանկարծ վնաս չտա, բան, Նիկոլը հնարավորություն տա Նիկոլին վերաընտրելու բան, սա դե խաղեր ενելով տանին կա դե ընտրություններ։ Բայց ընտրություններից հետո արդեն ես չգիտեմ ինչ ձև, պատկերացնեմ ինչ օրը կգցեն երկրին ու ազգին։ Չգիտեմ, չեմ կրնա ասեմ, բայց վերացում, այդ ծրագիրը կա։ Ես պատերազմից հետո, պատերազմի ընթացքում էլ կճավայի, ժողովուրդ ծախված է, հասկացեք, չէին հավատա։ Ցակ օրա դերին Արցախը ծախեցին։ Ես ունիմ հին տեսանյութեր, նույնիսկ այլ ալիքով է մի հատ, այդ Պետրոսը չէ հանրային, ուրիշ Պետրոս է, այդ որ ալիքով էլ եմ այդ մոմենտը խոսացել, որ ծախված ենք, մի հավատացեք։ Այդ ձևի բաներ ես ասել եմ։ Ուրեմն ալիքներ բացեք, տարածեք այս նյութը անպայման, հենց ձեռները տնկավ նախադու տարածեք ու բանը, լայքեր դրեք, ինձ համար չէ, ես բլոգեր չեմ, պրոստը լայքեր որ կդնեք, ինքը ուժեղնա տեսանյութը, հասանելի կեղնի շատերին, դուք լավ գիտեք, շատ ձեզնից շատեր լավ գիտե, հասկացա, կոմենտարիաներ գրեք ու անպայման բանը կիսվեք մարդկանց հետ, եկավ քեզ հասավ նախադու բաժանորդագրվի, դուրը դոր եկավ ու նախադու տարածե, ինչքան հնարավոր է տարածե։ Այսքան բանը, հիմի դիա մի հատ է բանն է, նայենք էլի սխեման, որ ավելի պարզ եղնի։ Ու այդքան բանից հետո դուք էլ մի հատ կասկած չեք ունենա, որ ինչ են մոլորությունը, սաղ էս կուսակցություններն են մոլորցնողը ժողովրդին։ Ու գիտեցեք, արդեն գիտենաք ինչ են էլ։ Իմ ասածս ձևն է, ամենաանդիր ձևն է, որ այդ ամեն ինչից, այդ սդերից, ամեն ինչից ազատվելու ձևն է, սիկ միակ։ Ան, հիմի նայեք, սկսենք ժողովրդի հետ կլոր սեղանը, հանրային կլոր սեղանը, այսինքն ժողովրդի կլոր սեղանը, սիկ դատավորն է, չոր դատարան։ Նայեք, այս բաժակների վերեկն է գրած է Հայրիկյան, Գուրգեն Սիմոնյան, Լույսի բանակ է, ու տես տարբեր ուժեր են, էլի, Աժա Բևեռ է, Դոգ է, նայ, իրանք պիտի ինչ որ ունին, ամեն ինչ, ինչ որ ծրագրեր ունին, կան ստեղ, սաղ ամեն ինչ ասեն, ապացուցեն, որը ռսամետ է, չէ, ասենք, որը թուրքամետ, որը արևմտամետ ու տարբեր ձևի, իրանք պիտի կան ստեղ, իրանք ճիշտ ստեղ ապացուցեն, ոչ թե ասենք իրանց բաներից, ալիքներից, ենին, ասեն, չգիտես, որն է սխալը, որն է սուտը, ժողովուրդը չեն հասկնա, հասկնաք կա։ Ու այդ ձևի ստեղ ամեն ինչը պիտի ապացուցեն։ Համարյա մի տեսակ բանավեճի տեսք ունենա, ստեղ որոշվի կա։ Որոշվի կա, ստեղ իրանք բան կենեն, ասենք խոսքի, զտեն կքննարկեն, զտեն, որ ծրագիրն է, ասենք, պիտի օգտագործվի, չէ, ասենք։ Ու մոտավորապես կրնա սկզբից եղնի մեր երեք ձևի վարիանտ, դիք դրվի կա YouTube ալիքով բան կա, չէ, տեղ կա, տեսնա որ դնենք բանի, քվեարկումի։ Ժողովուրդը քվեարկե, հասկացա՞ք։ Ժողովուրդը կքվեարկե, որ վարիանտը իրեքից, ասենք առաջի տուրի մեջ է, մե վարիանտը դուրս կչրտվի, չէ, հետո կերտա երկրորդ տուր, երկրորդ տուրին նոր արդեն այդ երկուսից մեկը կընտրվի, դրվի կդեմերեք սրան։ Էս ենք, մենք էս կուզենք, էս ծրագրով։ Հասկացա՞ք։ Այդ ձևի արդեն հիմի որն էլ որ դաժե չուզե, ուզած չուզած, ինքը որ խաղից դուրս չմնա այս քաղաքական ուժերը, արդեն ուզած չուզած, պիտի իրանք արդեն ընդունեն ժողովրդի կամքը, հասկացա՞ք, չէ։ Նայեք, ինչքան ազնիվ վարիանտ կսեմ, չէ։ Ինչ որ այան, մեկը կսե ռուսն է մեր բարեկամը, մեկը կսե նիկ է մեր բարեկամը, մեկը են ձևի, մեկը իրա կողմը գցակտեն են բանի պես, ոտանավոր պես խեց գետինը, գայլացու գորակա այդ ձևի։ Բայց ստեղ արդեն այդ բանը չի անցնի, հասկացա՞ք, չէ։ Այդ բանը չի անցնի, արդեն ուզած չուզած իրանք պիտի բան եղնին։ Ու հետո այդ ձևի մենք բան կենենք կառավարություն։ Մի այդ ուժերը արդեն իրանք, ասենք խոսքի, որը չի մնա ստեղ, թողնի հեռանա, որն էլ օրա կմնա, ու դրանք կմնան կառավարության մեջ այդ ուժերը։ Հասկացա՞ք։ Որն էլ օրա չի մնա, ուրեմն դրանք դավաճան ուժեր են, այսինքն սխալ բան են իրանք ուզեց առաջարկել դավաճանական։ Չի ընդունվել, իրանք է չեն կրնա այդպես մնալ, հեչ է մնան, ավելի լավ, թող թողնին երթան, մեզ պետք է օրա ճիշտ ծրագրերը, ճիշտ հայամետ բաները, ծրագրերը մնա, հասկացաք, չէ՞։ Հիմի նայեք, այդպես որ եղավ, արդեն կուկան սաղ մեկ գաղափարի ստեղ։ Կուկան մեկ գաղափարի, արդեն ստեղ խաբել չի եղնի։ Ես 100% գիտեմ, որ սենք կան, թողը մեկ է պարոն Հայրիկյանը իրար հետ թշնամի են։ Բայց սենք սոր խաբածը սիկ կբռնե, չի թողնի սուտ բան սե խաբե, են որ խաբածն են կապացուցե, հասկացաք։ Այդ ձևի ստեղ սուտը կվերանա։ Ու արդեն մակրվա վրա արդեն իրանք ուզած չուզած արդեն կհամախմբվին։ Իրանք որ համախմբվան, հաշվեք, սենք ամեն ուժը հետևից բանը եղա, չէ, համակիրներ ունի ամեն ուժը իրանց քանակով։ Մեկը սենք խոսքի 5000, մեկը 10000, մեկը 3000, մեկը 30 40000 է ձևի։ Այդ մնացած ուժերի ծաղ այդ համակիրները արդեն նույնպես համախմբինք այդ մեկ գաղափարի։ Հասկացաք, եղա որ համախմբման։ Ինչ օրա, ասենք, խոսքի կան օրա ուժեր օրա թողին հեռացան, չէ, ասենք, որոնք որ խաշտախ ուժեր կամ չեկան մասնակցին նույնիսկ։ Այս բանը ժողովուրդը արդեն տեսնի կը, այդ ոնց համակիրները որ իրանց ընտրած կուսակցությունը չի եկել այստեղ մասնակցել։ Զգան որ ստեղ է ճիշտը, միակ ճիշտը ստեղ է։ Իրանք է արդեն ոնց փրախեն ու կան ստեղ կմիանան։ Դիք այդ ձև է, դիք բնազդային էլ է դաժե։ Իրանք որ տեսան որ արդեն ստեղ շատ է ու հասկանան որ որտեղ է ճիշտը, հասկացաք։ Ու կան կմիանան ստեղ ժողովուրդին լրիվ այդ բաները, համակիրները։ Ու այն մնացած ենք խոսքի մե 50%-ն էլ օրակսեմ հեչ մեկին համակիր չեն ու հետաքրքիր չեն, արդեն հույսերը կտրել են, հավատները կտրելուց հույսերը կտրել չեն զբաղվեց հարցերով բան, դոնցից մեկ 25%-ն է, ասենք խոսքի թողեղնի անտարբեր մենակ ուտելու համար կաբրին է դե, բայց մնացած են 25%-ն է, 100% բան են, զբաղվում են, բայց օրա հույսերը կտրած էլ չեն բաները, տեսան որ սպես բան կա արդեն, հասկացաք, այս ձևի ճշմարիտ ազնիվ բան կա։ Իրանք կսկսեն արդեն միանալ այս շարժումին։ Հասկացաք, այդ վաղ արդեն կրնա միլիոններ արդեն համախմբվի, հասկացաք, միլիոններ, դաժե սպյուրքից է, դասից է, սաղ արդեն ով որ հայրենասեր է, կմիանա, դաժե նույնիսկ ելին կուկան Հայաստան, ես էլ հետը։ Ահա, սկան բանը, մի սկան բանը, լրիվ արդեն պարզ հասկացաք, չէ, ինչ կայֆ ազնիվ ձևի, շատ ցենտր ձևի, որ ու հնարավոր ձևն է ամենա, ու որ նորա համախմբեկը ժողովուրդին։ Հասկացաք, սկան բանը, դե ուշադիր նայեք։ Ժողովուրդ ջան, հիմի վստահ եմ, որ սկան բանը լսելուց հետո հեչ մեկիդ մեջ է մի կասկած չի մնա, որ մի հատ ընտիր ծրագիր է ազնիվ ձևի։ Ինչ որ ասենք հնարավոր է, էլի օրա կարող է մեկի մոտ մնա ինչ որ անհասկանալի բան, գրեք կոմենտարիաների մեջը կպարզենք։ Ու ինքներդ եք հասկանաք, որ այս ծրագիրը երեք ֆրոնտի դեմ կպայքարե։ Ասենք խոսքի, լավ, Ռուսաստանը մեկ կողմ տնենք, բանից դուրս կգար համ կուսակցությունների դեմ, համ ներկայիս գործող կա իշխանության դեմ, համ է թուրքերի դեմ։ Հասկանաք, նայեք ինչ երեք ֆրոնտի դեմ այս պայքարը արդեն կեշտա, ընոնք քիչ են կուսակցություններն է մեկ կողմից։ Հիմի նայեք, մեկ է մե բան ասեմ ձեզ, օրա գիտենաք, ասենք, որ եկել է տեսանյութը ձեզի, տեսել եք, չէ՞, լրիվ, հասկացել եք ամեն ինչ, ու բանը, եթե չեք բաժանորդագրվի, ուրեմն եղավ որ դուք չեք միացել այս ծրագրին, եթե միանում եք, ուրեմն բաժանորդագրվի կա։ Ու աջակցելն էլ էլի նույն մոմենտով, որ ասենք տարածել, բաներն էլ, լայքեր դնել, կոմենտարիաներ գրել, որ ալիքը ուժեղանա, տեսողությունը հզորանա այս ալիքի, որ գաղափարը, այս ծրագիրը շատերին հասանելի եղնի, տեղյակ եղնին ժողովուրդը, հասկացաք, չէ՞ հիմի։ Այդքան բանը, եթե չեք ենը, ուրեմն եղավ որ դուք չեք միացել այս ծրագրին։ Սկան բանը։